Բարի օր, երեխաներ, հիմա արագ թողնում եք ձեր զբաղմունքները և գալիս եք, որպիսի միասին հետաքրքիր աշխատանք պատրաստենք, իսկ այսօր իմ հյուրն է Նարեն, ում հետ շատ հետաքրքիր բան ենք անելու, ողջույն Նարե, ողջույն, ինչպես ես, շատ լավ, լավ ես տրամադրված, այո, շատ լավ, Նարե, քանի որ շուտով ամանորն է, Եվ պետք է գեղեցիկ նվերներ ստանանք եւ նվերներ տանք։ Դու ո՞րն ես սիրում նվերներ ստանալը թե տալը։ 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 Շատ լավ է։ Ուրեմն քեզ դուր կգա այսօրվա աշխատանքը։ Գիտես ինչ եմ կարծում, կարծում եմ որ պետք է երեխաներին շատ հետաքրքիր բան նվիրենք։ Դու ինչ ես սիրում օրինակ նվիրել։ Գրքեր կամ տարբեր Ոթատետրեր օրինակ ես շատ եմ սիրում նվիրել, էլ ինչ ես սիրում, խաղալիքներ սիրում ես նվիրել, ահա, շատ լավ, ես այսօր քեզ համար մի հետաքրքիր աշխատանք եմ բերել և երեխաների համար, շուտով քանի որ ամանոր է, ես իմ ծանոտ ընկերներին և հարազատ երեխաներին նվիրելու եմ աստվածաշունչ, տեսեք այսպիսի մանկական աստվածաշունչ երեխաներ, և այն չեմ ուզում այսպես դատարկ նվիրել, ուզում եմ գեղեցիկ փաթեթավորենք միասին, պատրաստ ես, հուսով եմ քեզ դուր կգա, քանի որ դու էլ ասացիր, որ քեզ դուր է գալիս գրքեր նվիրելը, չէ? Այո. Շատ լավ, սկսեցինք. Ուրեմն, մեզ անհրաժեշտ է գիրք, այն գիրքը, որը որ դուք կուզեք նվիրել ձեր ընկերներին և Նարեն, որը որ կուզի նվիրել ընկերներին։ Կարծում աստվածաշունչը ամենալավ տարբերակն է, չէ? Ահա, մանկական աստվածաշունչ, այսպիսի փաթեթավորման թղթեր, որը որ դուք կցանկանաք երեխաներ, այսպիսի թել կամ ժապավեն, ինչը որ ունեք ձեռքի տակ, վերցրեք, մեզ պետք է տաքացվող սոսինձ, հիշում եք, չէ, ես ձեզ ասել եմ, որ ծնողների հետ պետք է աշխատենք տաքացվող սոսինձով, բայց Նարե, քանի որ դու մեծ ես, դու էլ կաշխատես, չէ, և պետք է ինչ-որ դեկորատիվ ծաղիկներ կամ գեղեցիկ ինչ-որ բաներ, որպիսի վերջում ամրացնենք մեր զարդարանքին, դա Ավելի ճիշտ զարդարենք մեր փաթեթավորումը, շատ լավ, ուրեմն մի գիրքը քեզ, մեկը ինձ, տալիս եմ քեզ թուղթը, սա քեզ, ահա, նաև ձեռքի տակ ունեցեք մկրատ, որպեսի գեղեցիկ փաթեթավորենք, այս փոքրիկ կողմը պահիր քեզ մոտ, պտտացրու, պտտիր, այսպես, Ահա, տեսեք երեխաներ, թուղթը մոտավորապես քառակուսի է, գիրքը դնում ենք թղթի մեջտեղի հատվածում և ծալում ենք այնպես, որ թուղթը, թղթի ծայրը համընկնի գրքի ծայրին, տեսեք, մի փոքրել դուրս մնա, այսպես մի փոքր դուրս պետք է մնա, Հիմա ինչ ենք անում, երկու կողմից այսպես ծալում ենք, տաքացվող սոսինձը կարծես խանգարում եմ ես, հա, այստեղ դնեք, ահա, այսպես, որպիսի ստանանք եռանկյուններ, երկու կողմերից կարող ես անել, այսպես հավասար, տես, ահա, և ներքևի հատվածում, ահա, պետք է ստանանք եռանկյուններ, այսպես, ես ցույց տամ երեխաներին, դու կուզաս դու միար, ահա, այսպիսի եռանկյուններ պետք է ստանանք, տեսեք երեխաներ, երկու հատ, մեկ և երկու, ահա, հումար շարունակենք, ես եսա քեզ կոգնեմ, լավ Նարեջան, առաջին եռանկյունը թեքում ենք գրքի վրա, այսպես, և մի փոքր սոսնձո ամրացնում ենք,
Ja. Ai espes. Heto, șerjumeng, mius, ieranchiune. Եվ սոս ընձում, հիմա ցույց կտամ, տեսեք երեխաներ, երկու եռանկյունները շրջել եմ իրար վրա, ահա, իսկ հետո մյուս եռանկյունն ենք շրջում, այ եսպես, Եվ վերջինը, հիշում եք 4 եռանկյուն պետք է ստանանք նարը, մոտավորապես պատկերացրիս, չէ ինչ ենք ստանում, այսպիսի տեսք ենք ստանալու, տեսեք, հիմա ես նարեին էլ օգնեմ, շարունակենք, ահա, մեջ տեղի հատվածը պահեցինք, ես տեղ երբ որ հետևից անում ենք, մի փոքր ամրացնում ենք, սոսնձով, այ եսպես, Ահա, դու էլ կարող ես անել, ես ներսի հատվածից, այստեղից, ամրացրու, որպիսի քեզ չխանգարի, մեկ էլ այստեղ, ահա, շատ ապրես, հիմա երեխաներ, որպիսի բերանը այսպես տգեղ չմնա, մի փոքր վերևից ենք ծալում, Դու կարող ես քիչ ծալել, որտև քեզ մոտ շատ է եղել, մի փոքր վերևից ու այսպես ծալում ենք դեպի գիրքը և կրկին ամրացնում ենք, այստեղ մեկ և այստեղ երկու, նոր է, Իսկ դու որ պատմություն ես պատմել վերջին անգամ? Հովսեփի պատմությունը։ Հովսեփի, օ, շատ հետաքրքիր պատմություն ես պատմել։ Տեսնես երեխաները լսել են։ Հա, երեխաները լսել եք Հովսեփի պատմությունը։ Կգնա անպայման կդիտեք Հովսեփի պատմությունը։ Ահա, մենք ստացանք գիրքը։ Շատ հրաշալի է ստացվել, չէ, ահա, տեսեք երեխաներ, այսպես պատեթավորեցինք, իսկ հիմա մի փոքր զարդարենք, լավ, տեսեք այս թելը, կարող եք մայրիկներին ասել, ձեզ կտան այս թելից, կամ ժապավեն, որևից է ժապավեն, սա քեզ, Մոտավորապես այսքան թել է գնալու, չէ? Ահա, այս թելը հիմա գեղեցիկը կապենք գրքի մեջտեղի հատվածում, տեստակից բերում ենք և վերևում կապում ենք, ոյ, կարող ես երկու հատ կապել կամ բանտիկ անել, ահա, այդպես, ահա, մի փոքր ներքևից արա, տար ներքև, այդպես, շատ լավ է, ահա, թելը կապեցինք, մեզ մնում է միայն ծաղիկները, չէ, ես օրինակ ուզում եմ այսպես մտցնել այստեղ տեղունինքը, տես, դարակ ունենք, սիրուն, շատ հետաքրքիր եղավ, շատ գեղեցիկ ստացվեց, արի ցույց տանք, տեսեք երեխաներ, շատ գեղեցիկ ստացվեց, և տեսեք այստեղ ունենք դարակներ, մենք կարող ենք այս գրպանչիկներ, հա, ասենք գրպաններ, ասենք գրպաններում կարող եք դնել ձեր բացիկը, և ձեր նվեր ստացողը կիմանա, թե ով է նվիրել, չէ Հավանեցիր նարե, կպատրաստես էլի տանը, ահա, դե ես ուզում եմ սա նույնպես նվիրել քեզ, այս աստվածաշունչը, իդեպ այս աստվածաշնչում նաև անգլերեն տարբերակով են պատմությունները գրված, դու կարող ես տանը նաև անգլերեն ընթերցել,
Հուսով եմ կհավանես իմ նվերը քեզ, սա քեզ։ Շնորհակալություն։ Դե ինչ, այսօր այսքանը, կհանդիպենք կրկին։ Անպայման։ Ստեսություն։ Ստեսություն։ Դե ինչ, երեխաներ, այսօր այսքանը, հուսով եմ հավանեցիք, չմոռանաք մայրիկների հետ պատրաստել, որպիսի ձեր մատիկները չվառեք։ Դե այս գեղեցիկ նվերներն էլ կնվիրեք ձեր ընկերներին, քույր եղբայրներին, որպիսի իրենք էլ կկարդան գրքեր և ունենան գեղեցիկ ամանորյա նվերներ։ Հաջողություն։